Շնորհակալություն, Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, հարգելի ընդդիմադիր գործընկերներ։ Ես անկեղծ խիստ ողջունում եմ, որ մեր ընդդիմադիր թևը Ազգային ժողովի լիովին ու ամբողջությամբ ընդունել է Իրական Հայաստանի գաղափարախոսությունը, կատարելապես։ Մեր ընդդիմադիր թևը այլևս չի խոսում Լեռնային Ղարաբաղից, չի խոսում Կարսից, չի խոսում այլ բաներից, որոնք Հայաստանի Հանրապետությունից դուրս են, խոսում է միայն Հայաստանի Հանրապետության ներսի խնդիրների մասին, այնպես որ Իրական Հայաստանի գաղափարախոսությունը Հայաստանում, կարելի է ասել, տենց մի քանի ամսվա ընթացքում տոտալ հաղթանակ տարավ, ու մեր ընդդիմությունը այդ հաղթանակի վառ վկայությունն է։ Բայց մեր ընդդիմադիր գործընկերները կարողանում են, ցավոք սրտի, արժեզրկել ու ոչնչացնել ցանկացած մի բան, ինչի հետ փորձում են առնչվել։ Առաջինը դա անում են այս պահի դրությամբ, ամենաշատը անում են հակակոռուպցիոն պայքարի հետ կապված։ Հարգելի գործընկերներ, կոռուպցիայի դեմ պայքարի մասով ես ձեզ ասեմ, մեր կուսակցության ամեն մի նախաձեռնող նիստը ձեր ամբողջ ֆրակցիայի 5 տարվա արածից 40 անգամ ավելի շատ բան է անում, որպես այդպիսին, սա որ իմանաք։ Որովհետև ձեր արածը ոչ թե կոռուպցիայի դեմ պայքար է, ձեր արածը կոռուպցիայի դեմ պայքարի աղավաղում է։ Որովհետև այդ պրոցեսը, օրինակ, ոնց է տեղի ունենում։ Բոլորով հավաքվում եք, բոլորով անխտիր, օրինակ, Սեյրան Օհանյանը, Արծվիկ Մինասյանը, տիկին Աննա Գրիգորյանը, հավաքվում եք, ասում եք, եկեք գնանք բանում, սահմանադրական դատարանում ապօրինի գույքի բռնագանձման օրենքի դեմ բողոք գրենք, ասենք, որ սահմանադրական դատարան չեղարկի այս օրենքը։ Տենց հավաքվում եք, բան եք անում, այդ որոշումը կայացնում եք, բոլոր դրույթները այդ օրենքի վիճարկում եք, ինչի համար։ Որ ապօրինի հարստացածների, կոռուպցիոներների գույքը պետությունը չկարողանա բռնագանձի։ Հետո սահմանադրական դատարանում այդ գործը իհարկե պարտվում եք, դասական ընդդիմադիր անկարողության շրջանակներում, պարտվում եք այդ գործը, չկարողանալով պաշտպանել ձեր քաղաքական ղեկավարների ու նաև մասամբ նաև ձեր ապօրինի գույքը սահմանադրական դատարանում, ասում եք, դե լավ, չկա, չկա, չենք կարողանում այս ապօրինի գույքի բռնագանձման դեմն առնենք, եկեք այս լարի վրա խաղանք։ Օրինակ, ոնց է տեղի ունեցել, որ որոշել եք, չգիտեմ, ինչ որ կոռուպցիայի դեմ պայքարից խոսալ։ Դա ուզում եմ հասկանալ։ Էլի Սեյրան Օհանյանը, օրինակ, որպես խմբակցության ղեկավար, իր առանձնատնից, որը համարվում է ապօրինի գույք, SMS է գրել ձեր խմբակցությանը, ասել է՝ հարգելի խմբակցություն, եկեք հավաքվենք այսօր։ Հետո ամբողջ խմբակցությունով գնացել հավաքվել եք, ենթադրենք, Կոնգրես հյուրանոցում, որը պատիվ ունեմ մի խմբակցության ղեկավարի պնդմամբ Ռոբերտ Քոչարյանի ապօրինի գույքն է։ Հետո այնտեղ այդ ապօրինի գույքի մեջ նստած Կոնգրես հյուրանոցի, օրինակ, նստել մտածել եք, ասել եք, այ արի դու էս թեմայով հակակոռուպցիոն բաներ կխոսաս, ես էս թեմայով հակակոռուպցիոն բաներ կխոսամ, հետո եկել եք ստեղ ու ինչ որ բաներ եք խոսում։ Ժողովուրդ ջան, ես դեմ չեմ, նույնիսկ այդ պարագայում ես դեմ չեմ, եթե ձեր բարձրացրած հարցերը իրական են։ Իմացեք, ես ամբողջությամբ խրախուսում եմ, որպեսզի դուք, որպես ընդդիմություն, խոսաք իրական կոռուպցիայի դեմ պայքարի մասին, բայց դուք դա աղավաղում եք, ժողովուրդ ջան։ Որովհետև երբ որ ստեղից բան է ասում տիկին Քրիստինե Վարդանյանը, ասում է, մեկ անձից գնումով մանկապարտեզ են բանալ։ Մեկ անձից, հետո նայում ես, ասում ես, ոնց մեկ անձից, դու ես բանալ, ասում ես, ոնց թե մեկ անձից։ Հետաքրքրում ես, տենում ես, մեկ անձից չի, մրցույթ ա եղել։ Այստեղ արդեն խոսքի արժանահավատությունը կորավ։ Ասում է, փող են կերել։ Հետո մի հատ էլ ես հետաքրքրվում, տենում ես, որ չի ընդունել քաղաքապետարանը այդ մանկապարտեզի շինարարությունը։ Ասում ես, լավ, եթե փող են կերել, ոնց շինարարությունը չեն ընդունել։ Ախր դուք ձեզանից լավ ոչ մեկ այդ ցիկլը չգիտի, էլի կոռուպցիոն, դուք դրա բաներն եք, ոնց ասեմ, պրոֆեսորներն եք, դոցենտներն եք ու չգիտեմ ինչ, սև գոտի 5-րդ դան եք դուք այդ հարցում, հասկանում եք, ախր բանա, երբ որ կոռուպցիա է տեղի ունենում շինարարության մեջ, սիստեմը սենց է, փողը ինչ որ մեկը մրցույթ է շահում կամ մեկ անձից գնում է տեղի ունենում, փողի մի մասը տալիս է մրցույթը հայտարարողին, անորակ աշխատանք է անում, մրցույթը հայտարարողն է գալիս է անորակ աշխատանքի վրա աչք է փակում, կատարողականը ստորագրում է, ասում է ընդունեցի աշխատանքը։ Կոռուպցիոն ցիկլը համարվում է փակված։ Այն պարագայում, երբ որ մրցույթի հայտարարողը կամ գնում կատարողը աշխատանքը չի ընդունում, այդ ո՞նց է ստացվում, որ այդտեղ կոռուպցիա կա։ Այսինքն, դուք հասկանում եք ձեր բանի աստիճանը, ձեր կոռուպցիայի դեմ պայքարը որպես այդպիսին եկել հանգել է հետևյալ կետին, դուք որպես ընդդիմադիր խմբակցություն եկել հանգել եք հետևյալ կետին։ Եկեք տենանք քաղաքապետարանը որտեղ աշխատանք չի ընդունել շինարարական, Գնանք ասենք այդտեղ կոռուպցիա կա, անորակ աշխատանքը ցույց տանք։ Այդ ձեր ցավը տանեմ։ Դուք որպես ընդդիմություն ում եք պետք, եթե պետք է գնաք քաղաքապետարանի արդեն իսկ տեսածը ասեք։ Ինչի մասին եք դուք։ Այդ ձեր տեսածը այն է բանը, ինչ անում, քաղաքապետարանի փորձագետները կամ առաջ երկրորդ կարգի մասնագետները արդեն իսկ տեսել են, այդ աշխատանքը չեն ընդունել, էլ դուք ինչ եք ասում։ Պարոն Մինասյան, ասում եք ամենահարուստն եք դուք։ Ձեր անցած ելույթում տենց բան է։ Լուրջ եք ասում, պարոն Մինասյան, հա։ Հա լուրջ եք ասում։ Այս խմբակցությունից մեկը բան է առնում, 20 տարվա հիպոթեկով մի հատ տուն է առնում, 800,000 հատ լրատվամիջոց կա, այնքան հոդված են վրեն գրում, որ չգիտես ինչ է։ Այդ մարդը ասում է, վայ, հարամ ըլնի այդ տունը, ինչ ասեմ, ասենք։ 20 տարի հիպոթեք պետք է փակի, հասկանում եք, խմբակցության պատգամավորը, որը տուն է գնում, 20 տարով հիպոթեկով տուն է վերցնում։ Դրա մասին այնքան հոդված է գրվում, որ չգիտեմ, բայց ձեր կողքի պարոն Օհանյանի ըստ մեղադրանքի տունը գնահատվում է մի քանի միլիարդ։ Մի քանի միլիարդ, ասենք։ Ես կամ ասում եք բան է, մեդիաները ավելի շատ ձեր, պարոն Մինասյան, անկեղծ մեդիաները ավելի շատ մեր ձեռքում են, հա։ Երկու հատ լրատվական երևի հանես դաշտի 100%-ը ձերն է ախր։ Մի հատ եկեք դուրս գանք, էլի ստեղից, դուրս գանք հարգելի լրագրողներին, ասենք հարգելի լրագրողներ, ձեր խմբագրական քաղաքականությունը ո՞րն է։ Այդ չի կարելի այդքան արժեզրկել, էլի սեփական խոսքը։ Ես ձեզ անկեղծ ասեմ, մինչև այս վերջերս ես ինքս ստեղից ելույթներ եմ ունեցել, հարցազրույցներում էլ եմ ասել, ասել եմ, դուք որպես ընդդիմություն, ձեր գործը ուրիշ է։ Եկեք իրական Հայաստանի դաշտ, խոսեք Հայաստանի իրական խնդիրների մասին։ Ողջունում եմ, որ դա վերջապես սկսել եք անել, որ վերջապես էլ չեք խոսում Լեռնային Ղարաբաղից ու մնացածից, որ այդ բանը ձեր համար այդ առանցքային քաղաքական բանը մի կողմ եք թողել ու խոսում եք իրական Հայաստանի խնդիրների, բայց դա էլ որակով արեք, ես ձեզ խնդրում եմ։ Ժողովուրդ, անկեղծ եմ ասում, մեր կուսակցության ցանկացած տարածքային կազմակերպության, տեսեք ինչ եմ ասում, տարածքային կազմակերպության նախաձեռնողի նիստ մի 20-30 անգամ ավելի բովանդակային է կոռուպցիայի դեմ պայքարի առումով էլ, այն խնդիրների բարձրաձայնման առումով էլ, քան ձեր ամբողջ խմբակցությունը իրար հետ վերցրեց, որտեւ ինչ խոսում եք, ստի վրա եք հիմնում։ Ինքներդ գալիս եք ստեղ, այս ամբիոնից ձեր խոսքի արժեքը մի հատ զրոյացնում եք, հետո արդեն ինչ որ բաներ եք ներկայացնում։ Այդ ես դրանից վատ եմ զգում, որպես առաջին հերթին Հայաստանի Հանրապետության քաղաքացի, որտեւ ձեր գործը, այո, իրականում կոռուպցիոն երևույթների դեմ պայքարելը պետք է լի, անկախ նրանից, որ այդ կոռուպցիոն երևույթների դեմ գործերով ավելի շատ դուք եք անցնում հասկանալի եւ օբյեկտիվ պատճառներով, անկախ դրանից։ Ամենավերջի կոռումպացված մարդն էլ, եթե իրական կոռուպցիոն դեպք կբացահայտի Հայաստանի Հանրապետությունում, ես մենակ ուրախ ու շնորհակալ եմ։ Անկեղծ եմ ասում, իրապես շնորհակալ կլինեմ։ Բայց դա նորմալ արեք, որակով արեք։ Ձեր խոսքի արժեքը մի զրոյացրեք, դուք ընդդիմություն եք, հասկանում եք, դուք ձեր խոսքի արժեքը շատ կարևոր է այս երկրի համար։ Ու երբ որ բան եք անում, գալիս եք ստեղ 90%-ը ստի վրա հենվելով բան եք ներկայացնում, ասում եք մեկ անձից գնումով սեփական թիմակցին մանկապարտեզի շինարարություն, հետո բացում ես, տենում ես, ընդամենը մի րոպ, մի քլիքի հեռավորության վրա է դա ստուգելը, որ մեկ անձից չի եղել, մրցույթով է տեղի ունեցել։ Որ ձեր բացահայտածն էլ ինչա, այն է, ինչը որ քաղաքապետարան արդեն բաց, այդտեղ արդեն ամեն ինչ կորում է։ Ու հաջորդ անգամ, երբ որ մի իրական դեպք կբացահայտեք, ձեր խոսքի արժեքը այսքան արդեն իջած է ալնելու։ Ու ես դրանից վատ եմ զգում, որովհետև ես ձեզնից ավելի շատ եմ ուզում, որ այս երկրում կոռուպցիայի դեմ պայքարը հաջողության հասնի։ Շնորհակալություն։ Կներեք ու տիկին գլխավոր դատախազ, ձեզ հարց էի տվել նաև պարոն Հայկ Քոչարյանների ունեցվածքի հետ կապված, քանի որ պարոն Դանիելյանը պնդել էր, թե Ռոբերտ Քոչարյանի որդիները միայն իրենց տաղանդով եւ աշխատասիրությամբ են հասել ունեցվածքի։ Ուզում եմ հասկանալ, թե Հայաստանի անկախությունից հետո տաղանդով եւ աշխատասիրությամբ ինչ աստիճանի ունեցվածքի էր կարելի հասնել։ Այդ չափը հասկանանք, որ մեզ դիտող հեռուստադիտողներն էլ գուցե ոգեշնչվեն։ Շնորհակալություն։